Ողջույն բոլորին, այս տեսանյութում կլինի 2023 թվականի ձեր հաջողակ թվերի վերաբերյալ։ Այդ թվերը տարբեր նշանակություն ունեն, ոմանք հաջողություն կբերեն սիրո հարցում, ոմանք կարիերայի հարցում, ոմանք էլ գումարի կամ վիճակախաղի տոմսի մեջ։ Այս հաջողակ թվերը վերաբերվում են տարվա ծնվածներին։ Առնետներ, ծնված 1948 թվականին 60, 72, 84, 96, 2008 և 2020 թվականներին։ Ձեզ միշտ հաջողվում է ճակատագիրը շրջել դեպի ձեր կողմ։ Կարող եք օգտվել նաև այս համարներից։ Երեքշաբթի և ուրբաթ երջանիկ օրերն են ձեզ համար, իսկ ձեր թվերն են 9, 15, 17, 29, 32 և 67-ը։ Ճակատագրի և հաջողակ թվերի համադրմամբ դուք կարող եք ավելի հեշտ կառավարել ձեր կյանքը։ Ձեզ շատ լավ տարի է սպասվում սիրային ոլորտում, դուք կհանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Ցուլեր, ծնված 1949 թվականին 61, 73, 85, 97, 2009 և 2021 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 2023 թվականի համար 5-ը, 14-ը, 30-ը, 55-ը և 70-ը։ Այս թվերը կարող են ձեզ և ուրախություն և երջանկություն բերել այս տարի։ Ձեզ համար լավագույն օրերն են կիրակին և երկուշաբթին։ Դուք այս տարի կլինեք ամենաերջանիկներից մեկը։ Դուք կհաղթահարեք բոլոր խոչընդոտները և կունենաք նաև մեծ սիրավեպ։ Վագրներ, ծնված 1950 թվականին 62, 74, 86, 98, 2010 և 2022 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 5-ը, 16-ը, 23-ը, 37-ը, 42-ը և 50-ը։ Ձեր լավագույն օրերն են չորեքշաբթին և կիրակի օրերը։ Դուք ետևում կթողնեք 2022 թվականը, քանի որ 2023 թվականը ավելի լավն է լինելու ձեզ համար։ Նապաստակներ, ծնված 1951 թվականին 63, 75, 87, 99, 2011 և 2022 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 3-ը, 15-ը, 34-ը, 50-ը և 65-ը։ Ձեզ համար այս թվերը սովորական թվեր չեն։ Այս թվերը կարող են որոշել ձեր ճակատագիրը։ Այս տարի ավելի շատ ժամանակ կհատկացնեք կրթությանը։ Ձեր կյանքի ընկերը ձեզ այդ հարցում շատ կօգնի։ Իսկ ձեզ համար լավագույն օրերն են բոլոր օրերը այս տարվա։ Վիշապներ, ծնված 1952 թվականին 64, 76, 88, 2000, 2012 և արդեն հաջորդ տարի 2024 թվական։ Ձեր հաջողակ թվերն են 2023 թվականի համար 5-ը, 12-ը, 17-ը, 35-ը, 45-ը և 68-ը։ Ովքեր արվեստագետ են, ապա ձեզ համար շատ հաջողակ տարի կլինի։ Ձեր լավագույն օրերն են չորեքշաբթին և կիրակին։ Մի փոքր խնդիրներ կարող եք ունենալ հարաբերությունների հետ կապված, իսկ ֆինանսական առումով ամեն ինչ հիանալի կլինի։ Օծեր, ծնված 1953 թվականին 65, 77, 89, 2001 և 2013 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 6-ը, 12-ը, 24-ը, 43-ը, 65-ը և 70-ը։ Այդ թվերը ձեր ամենօրյա աշխատանքի, փոքր բիզնեսի, սովորությունների, առողջության և պահպանման համար կարող եք օգտագործել։ Ձեզ համար լավագույն օրերն են երեքշաբթի և ուրբաթ օրերը։ Դուք այս տարի հաճախ կճանապարհորդեք։ Դուք բաց կթողնեք ձեր անցյալը և կվայելեք ձեր ներկան։ Ձիեր, ծնված 1954 թվականին 66, 78, 90, 2002 և 2014 թվականներին։ Ձեր հաջողակ համարներն են 10-ը, 17-ը, 23-ը, 45-ը և 58-ը։ Ձեր լավագույն օրերն են ուրբաթը և շաբաթը։ Այդ երջանիկ թվերը կարող են դրական ազդել ձեզ վրա։ Յուրաքանչյուր թիվ ունի իր խորհուրդը և պետք է ճիշտ օգտագործեք։
ովքեր ուզում էին բաժանվել, ապա այս տարի իրար հետ կլինեք, որը ժամանակ մոռացեք այդ մասին։ Այս տարին կլինի ավելի շատ մտածելու և որոշում կայացնելու համար։ Կմտածեք, թե իրականում ինչ եք ուզում։ Այդ ձեր։ Ծնված 1955 թվականին 67, 79, 91, 2003 և 2015 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 7-ը, 10-ը, 17-ը, 35-ը և 50-ը։ Ձեր լավագույն օրերն են ուրբաթը և կիրակին։ Եթե բավականաչափ բացեք ձեր աչքերը, ապա կտեսնեք, որ ձեր կողքին կա գործընկեր, ով կարող է ձեզ հսկայական երջանկություն պարգևել։ Կապիկներ։ Ծնված 1956 թվականին 68, 80, 92, 2004 և 2016 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 8-ը, 13-ը, 43-ը, 67-ը և 70-ը։ Ամենահաջող օրերն են ձեզ համար։ Երկուշաբթին, երբ այն ընկնում է ամսի 4-ին, ամսի 13-ին, 22-ին և 31-ին։ Այս տարի ձեր ամենակարևոր հարցը կլինի սիրային ոլորտը, շատ մի մտածեք, պարզապես վայելեք։ Շներ, ծնված 1958 թվականին 70, 82, 94, 2006 և 2018 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 6-ը, 13-ը, 25-ը, 45-ը և 67-ը։ Այս թվերը անգամ կարող են լինել ձեր կոստյումների քանակը կամ մեքենայի պետհամարանիշը։ Ձեր ամենահաջող օրերն են շաբաթը և կիրակին։ Այս տարի ավելի քիչ եք դիմելու մարդկանց օգնությանը, ավելի շատ դուք ինքնուրույն կանեք ամեն ինչ, և դա ձեզ անգամ կզարմացնի և ձեզ թեթևացած կզգաք։ Դուք բավականաչափ ուշ կունենաք բոլոր խնդիրները լուծելու համար։ Ակաղաղ, ծնված 1957, 69, 81, 93, 2005 և 2017 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 6-ը, 11-ը, 17-ը, 36-ը և 45-ը։ Այդ թվերը կազդեն ձեր մարդասիրության, բարեգործության և սոցիալական ծառայությունների վրա։ Ձեր լավագույն օրերն են 5-շաբթին, շաբաթը և կիրակի օրերը։ 2023 թվականը ձեր կարիերայում նորություններ կբերի, որոշ դժվարություններ կլինեն, բայց ամեն ինչ բարեհաջող կավարտվի։ Խոզեր։ Ծնված 1959 թվականին 71, 83, 95, 2007 և 2019 թվականներին։ Ձեր հաջողակ թվերն են 3-ը, 9-ը, 14-ը, 67-ը և 70-ը։ Ձեր հաջողակ օրն է 5-շաբթի օրը։ Նաև ամեն 5-շաբթի, երբ լինում է ամսի 3-ը, 12-ը, 21-ը և 30-ը։ Ինչպես նաև հուլիս ամսին հաջողության կարող եք հասնել։ Այսքանը սիրելիներ, թող այս թվերը ձեզ բերեն բազում հաջողություններ հաջորդ 2023 թվականի համար։